տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության կողմից վերջին մեկ տարվա ընթացքում կատարված աշխատանքները։ Առաջինը ձեզ բոլորիդ բաժանվել ենք, մենք պատրաստել ենք աղյուսակի ձևով 2017 թվականի առաջի կիսամյակում ամփոփված արդյունքները և առաջի 8 ամիսներում հունվար օգոստոսի ցուցանիշները։ Այս ցուցանիշները ամփոփված են և հենվելով այս ցուցանիշների հիման վրա մենք կարող ենք վստահաբար ասել, որ տնտեսության զարգացման ոլորտում կառավարության կողմից որդեգրված քաղաքականությունը ամբողջովին արդարացված է և այն տեսլականը, որ ունեինք մենք և ինչի մասին ձեզ հայտնեցինք մեկ տարի առաջ, այդ տեսլականը ևս իրականացվելի է և արդարացված է։ Մենք հիմնական մեր նպատակադրումն էինք դրել, որպեսզի Հայաստանի Հանրապետություն հետագա զարգացումը տեսնում ենք արտահանելի տնտեսության ձևավորման մեջ։ Եվ այն արդյունքները, որ արձանագրվել առաջի 8 ամիսներում, դա ապրանքների արտահանման աճում ենք նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 21.7%, իսկ ապրանքներ և ծառայությունների արտահանման ընդհանուր աճը գերազանցել է 20%-ը, ինչը թույլ է տալիս մեզ ենթադրել, որ այս տարվա արդյունքներով համախառը ներքին արդյունքի մեջ ապրանքներ և ծառայությունների արտահանման տեսակարար կշիռը մենք կարողանանք հասնել 37-38%-ի։ Եվ այն արդեն մեզ հիմք է տալիս, որպեսզի առաջիկա տարիների ընթացքում մենք կարողանանք ապահովել այն ցուցանիշը, որը Հանրապետության նախագահ ազգային ժողովում իր ուղերձում, ինչպես նաև կառավարության ծրագրում է ամրագրվել, դա ապրանքների և ծառայությունների արտահանումը համախառը ներքին արդյունքում հասցնելով միջև 40-45%-ի չափով։ Եթե այս գծապատկերները դուք նայեք և տեսնեք, ապա համախառը ներքին արդյունքի աճը հիմնականում ապահովել է արդյունաբերության, առևտրի և ծառայությունների երկնիշ աճերի շնորհիվ։ Հատկանշական է, որ արդյունաբերությունը աճել է 12.4%-ով և հիմնական շարժից ուշն է եղել մեր տնտեսական ակտիվության ցուցանիշի աճի մեջ և շատ կարևոր է այստեղ, որ մեծ տեսակարար կշիռ է ունեցել արդյունաբերության աճի մեջ, դա մշակող արդյունաբերության արտադրանքի աճը։ Մշակող առաջի 8 ամիսների ընթացքում մշակող արդյունաբերության արտադրանքի ծավալները աճել են 16.4%-ով և այդ արդյունաբերության աճի 12.4%-ը հենց 12.4%-ի 10%-ը, որը գրեթե կազմում է 82%, ապահովել է հենց մշակող արդյունաբերության հաշվին։ Ինչը շատ կարևոր է այն տեսանկյունից, որ արդյունաբերության ճյուղերի մեջ ամենաներառական աճը, որ կարող է ապահովել, դա մշակող արդյունաբերությունն է։ Շատ կարևոր է նաև այն հանգամանքը, որ մենք մշակող արդյունաբերության մեջ նաև ունենք աշխատանքի արտադրողականության զգալի մոտ 20%-անոց աճ։ Երկրորդ հիմնական ոլորտները, որ ազդեցություն են ունեցել համախառը ներքին արդյունքի և տնտեսական ակտիվության ցուցանիշի վրա, դա առևտրի և ծառայությունների ոլորտներն է։ Առևտրի ոլորտը աճել է 12.3%-ով և այստեղ մեծածախ առևտրի շրջանառությունը աճել է 28%-ով, ինչը մեծապես կրում է տեղական վերամշակող արդյունաբերության աճի ազդեցությունը։ Իսկ մանրածախ առևտրի շրջանառությունը աճել է 5.8%-ով։ Այս դեպքում իր դրական ազդեցություն է ունեցել առաջի 8 ամիսներում զբոսաշրջիկների քանակի ավելացումը։ Եվրոմիության արտահանումը աճել է 32.6%-ով դեպի Եվրոմիություն արտահանող շուկաները։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք աշխատանքներ տանենք մի քանի ուղղությամբ։ Առաջինը հավատարմագրման ազգային ինստիտուտը
ճանաչվեց ասոցացված անդամ, և մենք ներկայումս աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի այդ ինստիտուտը դառնա լիիրավ անդամ, իսկ լիիրավ անդամ դառնալու դեպքում իր կողմից հավատարմագրված լաբորատորիաների կողմից տրված փորձագիտական արդյունքները ամբողջովին կճանաչվեն և Եվրոմիության անդամ երկրների կողմից, ինչը հնարավորություն կտրվի մեր տնտեսվարող սուբյեկտին առանց լրացուցիչ ծախսեր իրականացնելու և լրացուցիչ ժամանակ վատնելու Հայաստանի Հանրապետությունում անցկացնեն փորձագիտություններ և մեր արտադրանքը արտահանեն Եվրոմիության շուկաներ։ Երկրորդ կարևոր ուղղությունը դա այն է, որ մենք 2018 թվականի հունվարի 1-ից կմիանանք ռեքս համակարգին, ինչը հնարություն է տալու մեր փոքր և միջին արտադրողներին յուրաքանչյուր արտանումը 6000 եվրոյի շրջանակների դեպքում առանց ծագման երկրի սերտիֆիկատի ներմուծել Եվրոմիության շուկաներ և օգտվել GSP Plus համակարգից։ Նաև շատ ակտիվ աշխատանքներ ենք իրականացնել, որպեսզի ապահովենք GSP Plus արտոնյալ ռեժիմից օգտվելու համար կազմվող հաշվետվությունների մասը, որտեղ յուրաքանչյուր տարի որպեսի շարունակենք օգտվել արտոնյալ ռեժիմից, մենք պետք է որոշակի բարեփոխումներ իրականացնենք և այդ բարեփոխումները քննարկելով Եվրոմիության մեր գործընկերների հետ հաստատվի, որպեսի մենք կարողանանք շարունակել։ Այստեղ ևս համ 16 թվականին, համ 17 թվականին աշխատանքները իրականացված են և հաջողությամբ ավարտված են։ Նաև Եվրոմիության շուկաների մասով մեզ շատ մեծ օժանդակություն կլինի մեր գործարար միջավայրի համար, այն պայմանագիրը, որը արդեն նախաստորագրվել է, այդ պայմանագրի առևտրի բաժինը, որը հնարություն կտա, որպեսի փող ճանաչենք մեր սերտիֆիկատները և բոլոր այն ընթացակարգերը մենք նույնականացնենք, մենք բարեփոխումներ կիրականացնենք այս համաձայնագիրը ստորագրելուց հետո, և հայկական ապրանքների մուտքը դեպի Եվրոմիություն ավելի կդյուրացնենք և կպարզեցնենք։ Հաջորդ հիմնական ուղղությունը և թիրախային շուկան, որի շուրջ մենք աշխատանքներ ենք իրականացել, դա Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր աշխատանքներն են։ Արտահանումը դեպի Իրան այս 8 ամիսների ընթացքում աճել է 11.2%, որը աննախադեպ եղել այս տարիների ընթացքում, նման աճ մենք չենք ունեցել դեպի իրանական շուկա։ Այստեղ մեր հիմնական աշխատանքը, որը արդեն իր վերջնական փուլն է մտնում, դա Եվրասիական տնտեսական միություն և Իրան Իսլամական Հանրապետության միջև ժամանակավոր ազատ առևտրի համաձայնագրի կնքումն է։ Ինչպես գիտեք, այդ նախաձեռնությունը և այդ աշխատանքների համակարգումը դա Հայաստանի Հանրապետության կողմից է իրականացվում և կարելի ասել, որ մենք մոտենում ենք ավարտական փուլին։ Այդ համաձայնագրի մեջ ներառված են 40 ապրանքատեսակներ, որոնք որ Հայաստանի համար շատ կարևոր են, և այդ ապրանքատեսակները ներառվելու և համաձայնագիրը ավարտին մոտենալու ստորագրվելուց հետո այդ ապրանքատեսակների մասով մուտքը Իրան Իսլամական Հանրապետություն շատ բավականին շատ կպարզեցվի, որտև ինչպես գիտեք, այնտեղ կան բավականաչափ ոչ սակագնային կարգավորումներ, ինչպես նաև ազդեցություն կունենա սակագնային կարգավորումների մասով։ Եթե ընդամենը մեկ օրինակ բերեմ, ապա հանքային ջրերի մասով այսօր գործում է 55%, այդ համաձայնագրի կնքման դեպքում այն կդառնա 10%, մոտավորապես 5 անգամ կերժանա և մեր ապրանքը ավելի մրցունակ կլինի այդ շուկաներում։ Նաև մենք մեծ աշխատանքներ ենք իրականացրել, որպեսի փող ճանաչենք Իրան Իսլամական Հանրապետության հետ մեր ստանդարտները, մեր տված փաստաթղթերը, ինչպես նաև աշխատանքներ ենք իրականացրել և հուշագրեր ենք ստորագրել, որպեսի պարենային և ոչ պարենային արտադրանքների համար թույլտվությունները փող ճանաչենք և իրենց թույլտվություն տվող մարմինների ներկայացուցիչները բացենք Հայաստանում և մեր թույլտվություն
տվող մարմինների ներկայացուցիչները բացեն Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Ունում այս տարվա ընթացքում մենք, որպեսզի կանոնակարգենք կառուցվածքային բարեփոխումները զբոսաշրջության ոլորտում, ստեղծեցինք զբոսաշրջության զարգացման կոմիտե, իսկ հունիս-հուլիս ամսից արդեն ձևավորեցինք նաև աջակցության հիմնադրամը, այսպիսով ստեղծելով համակարգեր, որոնք համակմշակեն քաղաքականությունը համել իրականացման մարմիններ։ Ես ուզում եմ նշել, որ առաջին կիսամյակի տվյալներով ձեզել ենք մենք աղյուսակում բաժանել զբոսաշրջության 24.2% աճում ենք։ Մենք նաև մեր դեռ ամփոփված չէ 9 ամիսների արդյունքները, մոտ ժամանակներս կամփոփեն, և երևի դուք էլ մեզ համաձայն կլինեք, որ այս վերջի եռամսյակում ևս զբոսաշրջության մեծ աճ եղել, որը նաև տեսանելի է եղել բոլորիս։ Ինչ աշխատանքներ ենք մենք իրականացրել զբոսաշրջության զարգացման ուղղությամբ։ Առաջինը մենք մշակեցինք 17-20 թվականների համար զբոսաշրջության զարգացման հայեցակարգ, և այդ հայեցակարգով մենք ընտրեցինք այն թիրախային շուկաները, որտեղից որ մենք ունենք բավականաչափ ներուժ, որպեսզի այդ երկրներից զբոսաշրջիկները բերենք դեպի Հայաստանի Հանրապետություն։ Առաջին խնդիրը, որ մենք իրականացրեցինք, դա երկրի ճանաչելիության խնդիրներ, որպես զբոսաշրջային գրավիչ միջավայր, և մենք արդեն այդ մեր թիրախային ընտրված երկրներում կազմակերպել ենք ավելի քան 10 լրագրողական մեծ այցեր, այդ երկրներից կազմակերպել ենք որպեսի պրոֆեսիոնալ տուրիստական օպերատորները, ինչպես նաև պրոֆեսիոնալ լրագրողները այցելեն Հայաստանի Հանրապետություն և իրենք ևս ծանոթանան Հայաստանի զբոսաշրջային առավելություններին, մոտավորապես 70 լրագրողական այց է կազմակերպել, մոտավորապես 60 զբոսաշրջության գրավչության վերաբերյալ հոդվածներ են հրապարակել տարբեր միջազգային ասպարեզներում և տարբեր օտարերկրյա ամսագրերում, նկարահանվել է մոտ 8 կինո ֆիլմեր, որոնք վերաբերվում են Հայաստանի զբոսաշրջության առավելություններին։ Միաժամանակ մենք օրենսդրական փոփոխություններ ենք այստեղ նախապատրաստում կանոնակարգելու համար, մշակվել է զբոսաշրջության մասին նոր օրենքի նախագիծ, որը ներկայումս կառավարությունում քննարկման փուլում է գտնվում։ Մենք նաև մշակել ենք ուխտագնացություն դեպի առաջի քրիստոնյա երկիր, այդ հայեցակարգը ռուսական հետ, արդեն ռուսական հետ ծրագիրը մեկնարկել է, ճանաչիր քո երկիրը։ Այսինքն բավականաչափ աշխատանքներ ենք իրականացել, որպեսի վերհանենք և հանրությանը մաչելի դարձնենք Հայաստանի զբոսաշրջության առավելությունները։ Ինչ վերաբերում առաջինը շահութարկին, շահութարկի մուտքեր ինչով կարող են ավելանալ և ինչով կարող են պակասել։ Եթե կատարվում են ներդրումներ, ապա շահութահարկով դա որպես ամորտիզացիոն մասհանումներ իրենց ծախսային մասը մեծանում է և հարկող շահույթը դրանով պակասում է։ Դա պետք է մենք վերլուծենք, որպեսի կարողանանք պատասխանել, թե շահութարկի որ տողերի, որ նվազեցումների հաշվին է, որ շահութարկի վճարվող գումարները պակասել են, նոր կարողանանք եզրակացություն անել, նույնը ինչ վերաբերվում է ժամկետած վարկային պարտավորությունը, որտեղ ճիշտ չի, որ դուք մի թիվ եք ասում, եթե դուք վերցնեք նաև, թե ինչքան վարկավորումներն ավելացել, ինչքան աճ եղել, դա էլ դու կարող եք դեր վերցնել և զուգահեռ, որտև ժամկետանց վարկային պարտավորությունը դա հին վարկային պարտավորություններն են, և դրանց պատճառները պետք է վերլուծել, որպեսզի մենք հասկանանք։